Արաք երկու գալերի մասին։ Ընդամենը րոպեներ կլսեք, բայց չեք մոռանա ամբողջ կյանքում։ Յուրաքանչյուր մարդ իր ամբողջ կյանքի ընթացքում ներքին պայքար է վարում։ Այդպես է ստացվում, քանի որ մեր ներսում երկու գայլ է բնակվում։ Իմաստունը սկսեց խոսակցությունը։ Ինչպես թե երկու գայլ, հարցրեց փոքրիկ տղան։ Նրա դեմքը շողում էր մանկական հետաքրքրասիրությամբ։ Նրանցից առաջինը չարիքն է, դա վախտ է, նախանձը, ինքնահավանությունը, ստորությունը, ամբարտավանությունը, մեղքի զգացումը, բայց մյուս գայլը բարին է, ուրախությունը, խաղաղությունը, սերը, հույսը, բարեսրտությունը, առատաձեռնությունը, ճշմարտությունն ու հավատը, պատասխանեց իմաստունը։ Իսկ գայլերից ո՞ր մեկն է հաղթում, հարցրեց տղան, և երևում էր, որ նա շատ է հուզվում։ Նա չէր համբերում ճշմարտությունն իմանալ։ Միշտ հաղթում է նա, ում դու կերակրում ես, պատասխանեց տարեց մարդն։